Հարգելի հայրենակիցներ, բարև ձեզ։ Այս ֆորմատով որոշել եմ ուղիղ եթերի ֆորմատով որոշել եմ ձեզ հետ միասին ամփոփել այս տարի տեղի ունեցած այն իրադարձությունները, որոնք ցանկանանք թե չցանկանանք, իրենց հետևանքները եւ արդյունքները մենք մեզ հետ տանելու ենք գալիք տարի։ Ես շատ կուզենայի, որ ամփոփման մեջ լինեին նաև ու գերակշռեին հիմնականում դրական արդյունքներ ու հետևանքներ արձանագրած իրադարձությունները, բայց ցավոք պիտի ասեմ, որ այն իրականությունը, որը անկախ մեր կամքից ու ցանկությունից մեզ հետ գալու է հաջորդ տարի, լի է կորուստներով, հայրենակիցների կորուստով, հայրենիքի կորուստով, մեր պետականության ինքնիշխանության նվազմամբ, սուբյեկտայնության նվազմամբ եւ այս ամփոփումը անհրաժեշտ էր։ Անհրաժեշտ էր ոչ թե ուղղակի հերթական անգամ արձանագրելու ինչ-որ փաստեր, որոնք անցել են, այլ արձանագրելու կոնկրետ իրադարձություններ, որոնք մեզ համար այս կամ այն առումով ստիպելու են մեզ դրա հետ չհաշտվել եւ հենց այդ չհաշտվելու հանգամանքն է, որ մեզ ստիպելու է պայքարել այդ ցավը հաղթահարելու, այդ վատ իրադարձությունները հաղթահարելու ու վերջի վերջում մեր պետության, պետականության ու մեզ որպես հանրության ու հասարակության մեր մեջքը վերջնականապես ուղղելու եւ վերականգնելու։ Ես չեմ անդրադառնալու այն բոլոր իրադարձություններին, որոնք մեզ մատուցվել են, հրամցվել են, վստահ եմ շատերդ կհիշեք իրադարձություններ, որոնք իրականում կեղծ օրակարգ են, այսինքն մեզ շեղելու համար էին, իրականում ինչ-որ ժամանակ մեզ զբաղեցնելու համար էին, տարատեսակ քննարկումներ արհեստական ծավալելու համար էին եւ հուսով եմ ինձ լավ եք հիմա լսում եւ այդ քննարկումները ծավալելու նպատակը ես բնականաբար չունեմ եւ չեմ ուզում ապահովել։ Ես անդրադառնալու եմ միայն այն իրադարձություններին, որոնք որքան էլ որ ցավալի են, բայց դրանք մեզանում տեղ են գտել եւ կոնկրետ անձանց դիտավորությունների եւ միտումնավոր գործողությունների արդյունք են եղել այդ ամեն ինչը։ Ես իրականում չեմ էլ ուզենա անդրադառնալ օրինակ այսօրվա իրադարձություններին, որոնք իմ խորին համոզմամբ իրենցից ենթադրում էին ընդհանրապես մի բան՝ իշխանազավթների միջև, Հայաստանում հեղաշրջում կազմակերպածների միջև, աթոռ, պաշտոն, թանկարժեք նոր մեքենա, քաղաքային եւ պետական տենդերներ միմյանց միջև չկիսած անձանց գզվռտոց, ովքեր միտումնավոր գնացել են Հայաստան պետության դավաճանությանը, ովքեր ում քայլերի եւ դավադրությունների պատճառով ու հետևանքով մենք հայտնվել ենք այս իրավիճակում, եւ մարդիկ, ովքեր միտումնավոր մեր հասարակությունը փորձել են բաժանել ու ինչ որտեղ նաեւ հաջողել են բաժանել սևերի ու սպիտակների, ես սրանց գզվռտոցի, պաշտոնակռվի եւ մեկը մյուսով աթոռների փոխարինմանը բնականաբար չեմ անդրադառնալու, չեմ քննարկելու, կարծում եմ, որ դա քննարկել իրականում պետք չէ, որովհետեւ չի փոխում այն իրականությունը, որ Հայաստանը մնում է իշխանազավթված, Հայաստանում չկան մարդիկ, ովքեր իշխանության մակարդակում կցանկանան Հայաստանի ազգային շահը առաջ մղել, հետևաբար դրանց անդրադարձ միանշանակ էլի չեմ կատարելու։ Ուզում եմ մեր ամփոփումը սկսենք Արցախից, որովհետև այս մարդիկ հետևողականորեն ուզում են մոռացության մատնել Արցախը։ Ուզում են ամեն ինչ անել, որպեսզի Հայաստանի Հանրապետության քաղաքացիները Հայաստանում եւ Հայաստանից դուրս ուղղակի հաշտվեն այն վատ իրականության հետ, որոնք իրենք մեզ համար ստեղծել են, այսինքն Արցախը հանձնել են Թուրքին եւ այն հայկական բնակչությունը, որը թողնված է այնտեղ, անտերության ու անորոշության մեջ, եկեք անկեղծ լինենք, իրենք ուզում են մեզ մատուցել, որ դա այլևս գիտեք ինչ, ռուս խաղաղապահների խնդիրն է, թող իրենք այդ հարցերը լուծեն։ Իրենք ուզում են մեզ պարտադրել, որպեսզի այս իրականության հետ հաշտվենք,
մոռանանք Արցախը եւ որևէ կերպ այլևս չպայքարենք Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար։ Այս միտքս ապացուցող բազմաթիվ իրադարձություններ են եղել անցնող տարվա ընթացքում, դրանցից մի քանիսը ուղղակի նույնիսկ եթե մատնանշեմ, վստահ եմ դուք էլ կվերհիշեք, մեր թշնամիների կողմից արված արտահայտություններ, որոնք գեթ մեկ անգամ այս անհայրենիք Նիկոլի կողմից չեն հերքվել կամ հակառակ հայտարարություններ հայկական շահը պաշտպանող ու պահպանող մենք մեզանից որևէ մեկը չի լսել։ Վստահ եմ կհիշեք, թե ինչպես է Ալիևը շարունակաբար պնդում, որ այլևս Արցախի հարց գոյություն չունի, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիր գոյություն չունի։ Մեկ գրավոր կամ բանավոր հակազդեցություն այս անհեթեթությանը մեր իշխանության ներկայացուցիչներից որևէ մեկի կողմից լսած չենք լինի ու չենք լսել։ Մեկ այլ հայտարարություն, ըստ որի Ալիևը մշտապես փորձում է ներկայացնել այն հանգամանքը, որ այլևս Մինսկի խմբի համանախագահները անելիք չունեն, այսպես ասած, հա, իրենք ինչ որտեղ փորձում են նվազեցնել նրանց գործունեության կարևորությունը, ինչ որտեղ նույնիսկ արհամարել, եւ այս նույն գծի մեջ գործում է այստեղ Թուրքի ստրուկը, որը անընդհատ շեշտադրում է անում բանավոր պայմանավորվածությունների ու օպերատիվ կապի առկայության հիման վրա, այսինքն անուղղակիորեն շեշտելով, որ մեզ էլ պետք չեն Մինսկի խմբի համանախագահներ, անուղղակի շեշտելով, որ այ տեսեք, այս միջնորդները առանց միջնորդների էլ մենք կապ ունենք, հետեւաբար այս միջնորդների հիմնախնդիրը կամ միջնորդների գործունեությունը այս հիմնախնդրի լուծման մեջ այդքան էլ առաջնային չի։ Իսկ ես ուզում եմ հիշեցնել, թե Մինսկի խմբի համանախագահների ամենակարևոր սկզբունքներից մեկը որն էր, դա Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքն էր, որին այս պահի դրությամբ հետամուտ չի լինում եւ ես ձեզ վստահեցնում եմ, որ ցանկություն էլ չունի անգամ հետամուտ լինելու Հայաստանի վարչապետի աթոռը զավթած անձնավորությունը։ Բացի դրանից, արդեն 1 տարի է անցել Հայաստանի Հանրապետության այսպես կոչված պետական այրերից կամ պետական այրերի աթոռները զբաղեցնողներից որևէ մեկը պաշտոնական կամ աշխատանքային այցով չի գնացել Արցախի Հանրապետություն։ Ոտք չի դրել Արցախի Հանրապետություն, ինչի որտեվ իրանց արգելել է Ալիևը եւ իրենք ինչպես հլու հնազանդ ծառաներ ենթարկվում են այդ հրահանգին, մեկ անգամ ցանկություն չեն ունեցել գնալու եւ ես դες վստահեցնում չեն էլ գնալու, որովհետեւ իրենց գիծը թուրքերի հետ շատ ուղիղ միասնականության մեջ է մտնում Հայաստանի Հանրապետության սուբյեկտայնության նվազեցում, իսկ Արցախի սուբյեկտայնության ընդհանրապես մոռացում։ Այս հանգամանքներով պայմանավորված, երբ մենք տարաբնույթ հարցեր ենք բարձրացնում, սրանց մոտ միայն լրացուցիչ ջղաձգումներ են ավելանում, ինչպես օրինակ այն հարցը, որ արդյոք նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը ձեր կողմից որևէ մեկնաբանության կարող է առանձնալ, թե ոչ։ Այս հարցին ի պատասխան հնչում են ինչ-որ դատարկություններ, ինչից ասես խոսում են, բացի այդ դրա բովանդակությունից։ Իսկ ես ինչ էի արել հարցու պատասխանի ժամանակ, ընդհանրապես ընթերցել էի նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետը, որտեղ ասվում է, որ Հայաստանը պարտավոր է երաշխավորել Ադրբեջանի եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև կապը, այդ կապը երաշխավորվում է ճանապարհով եւ այդ ճանապարհը Հայաստանի վերահսկողության տակ չի լինելու։ Հարցում լավ, սա ինչա միջանցք չի, դուք ասեք, ինչա սրա անունը, եթե Հայաստանի Հանրապետության տարածքում, ինքնիշխան տարածքում լինելու է ճանապարհ, որը գործելու է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության եւ ինքնիշխանության սկզբունքներին հակառակ, այսինքն դրա նկատմամբ վերահսկողություն, դրա նկատմամբ կանոնակարգումներ, օրինական եւ իրավական դրույթներ ու հիմքեր չեն սահմանվելու Հայաստանի Հանրապետության իշխանությունների, անվտանգային մարմինների եւ իրավապահ մարմինների կողմից։ Իհարկե, այս հարցին պատասխան չկա, որովհետեւ այս մարդիկ ունեն հստակ ծրագիր։ Հիմա պիտի մեզ հաշտեցնեն Արցախը մոռացության մատնելու հետ, դրանից հետո մեզ կհաշտեցնեն Սյունիքի, Տավուշի, Գեղարքունիքի մասնատման հետ, մեզ հաշտեցնելու են, որ Հայաստանի Հանրապետության տարբեր տարածքային միավորներում մենք կարող ենք տեսնել եւ երևի թե իրենց տրամաբանությամբ նաեւ պարտավոր ենք տեսնել թուրքի դրոշներ, թուրք զինվորներ եւ իրենց համար այս իրավիճակը բացարձակապես նորմալ է, որտեղ իրենք ինչ որ
դրական ազդակներ են տեսել ու լսել, հարցնում ես ինչ դրական ազդակների մասին եք դուք խոսում, այն ժամանակ, երբ որ մեր գերիներին խոշտանգում են, Հայաստանի Հանրապետության տարածքից քաղաքացիներ են առևանգում, դուք այդ մարդկանց անունը դնում եք դասալիկ, այս մարդիկ մեզ ասում են, որ իրենք դրական ազդակներ են տեսել ու պիտի սկսեն հարաբերություններ սկսեն Թուրքիայի հետ։ Այս մարդկանց հարցնում ես դեռ 1 տարի չի անցել այն բանից, որ այս անգամ մեր հայրենիքի Արցախյան հատվածում կոտորում էին Հայաստանի հայերին, կոտորում էին Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին։ Ինչ եք դուք սրան արձագանքում, բնականաբար սրան արձագանքը հետևյալն է, մեզ առաջարկվում է հարգելի հայրենակիցներ գնալ ու թակել Թուրքի դուռը, հարցնել արդյոք սրանք մեզ ուզում են ցեղասպանել թե ոչ։ Այս սրանց այլընտրանքը դա է ու գիտեք ինչ, ամեն անգամ երբ լսում եմ որևէ հիմնավորում չպարունակող հետևյալ արտահայտությունը, թե Թուրքիան արձանագրությունները եւ հիմա կատարվող գործընթացը ինչ որտեղ զուգահեռներ են փորձում անցկացնել, լավ դուք մոռացել եք, որ Թուրքիան արձանագրությունների այդ ամբողջ գործընթացի ժամանակ մենք ունենք 2 հայկական պետականություն, որոնք կայացած էին, որոնք հաղթած էին, անվտանգ էին, մենք ունենք մարտունակ ու հզոր հաղթած բանակ, մենք ունեինք հասկանալի դիվանագիտություն մեր միջազգային գործընկերների կողմից ու վերջի վերջո Հայաստանի Հանրապետություն ուներ իշխանություն, որը որևէ կերպ չէր ուրանում մեր պահանջատիրությունը եւ չէր մոռանում եւ պատրաստ չէր մոռացության մատնել ցեղասպանության փաստը։ Ապացույցը, որ սրանք դա չեն անում, շատ պարզունակ է եւ վստահ եմ բոլորդ էլ կարող եք գտնել։ ԱԳՆ վերջին հայտարարությունը սրանց, որում ցեղասպանության մասին խոսելիս գեթ 1 անգամ հղում եւ ուղակի հիշատակում չի արվում ցեղասպան պետության Օսմանյան Թուրքիայի մասին եւ դրա իրավահաջորդ ներկայիս Թուրքիայի մասին։ Ոչ մի մեկնաբանություն այդ առումով չկա, ինչը նշանակում է, որ այս մարդիկ պատրաստ չեն մեր պահանջատիրությունը առաջ տանելու եւ առաջ մղելու։ Եվ ամեն անգամ, երբ մեզ ասում են, այ մենք լիիրավ սուբյեկտ ենք այդ հարաբերությունների մեջ, դուք սուբյեկտ չեք, որովհետև ամեն անգամ, երբ մենք տեղեկատվություն ենք ստանում Չավուշօղլուից եւ իր հրճվանքը իր շուրթերից ամեն անգամ հնչում է տարատեսակ մեկնաբանությունների առումով, վայ հեսա չվերթներ են բացվում, վայ բանագնացներ են լինում, հատուկ հանձնակատարներ են լինում, որոշել ենք ինչ-որ գործընթացներ սկսել։ Այս ամեն ինչը ուզում հիշեցնել, մենք իմացել ենք, լսել ենք Թուրքիայից եւ այստեղի արտգործնախարարության խոսնակին ուղղակի հանձնարարվել է 2-3 տող բացատրություն տալ, ասելով, որ դե հա, մոռացել ենք ձեզ ասենք, որ չվերթներ առնելու, մոռացել ենք ձեզ ասենք, որ բանագնաց ունենք, մոռացել ենք ձեզ ասենք, որ պրոցեսներ կան։ Ուզում հասկանամ, էլ ինչ են մոռացել մեզ ասել, եւ ակնհայտ է, որ սրանք որևէ բան չեն պատրաստվում մինչեւ վերջ մեզ ներկայացնել, առավել եւս ունենալ մեր համաձայնությունը մեր ազգային օրակարգերի փոփոխության հարցում։ Ու մենք անընդհատ խոսում ենք, գիտեք, այդ միջազգային ստանդարտներից եւ այլն։ Ես ինքս էլ անընդհատ ասել եմ ու հիմա էլ ասում եմ, որ իհարկե միջազգային ստանդարտները շատ դեպքերում կիրառվում են երկակի, մենք էլ բացառություն չենք եւ ոչ առաջի պետությունն ենք, ոչ էլ առաջի հասարակությունը, ովքեր իրենց վրա են զգալու այդ միջազգային երկակի ստանդարտները, բայց մի պահ մի կողմ թողնենք այդ ստանդարտները, տեսնելով, որ այդ ստանդարտները մեզ ոչ այնքան այդ ստանդարտներն են մեզ վնաս պատճառել, որքան պատճառել է այստեղ արկա գոյություն ունեցող իշխանազավթների միավորիկը, որը օրինակ հայտարարում է, որ Հայաստանի տարածքային ամբողջականությունը խախտված չի այն ժամանակ, երբ մեր սուվերեն պետության ճանապարհները զավթվում են։ Իրանք ասում են, դե դա միջադեպ է, էլի սահմանային։ Ասում են, այս քարտեզներով ամեն ինչ Ադրբեջանը, ամեն ինչ պիտի բանակցենք, տանք իրանց։ Երբ մենք բարձրացնում ենք ու տարբեր շրջանակներ խոսում են մեր քաղաքացիների նկատմամբ անմարդկային վերաբերմունքի մասին, սրանք ընդհանրապես այդ հարցը չեն բարձրացնում։ Տպավորությունը, որ ուզում են կոծկել այդ ամեն ինչ, այդ վայրագությունները մեր քաղաքացիների նկատմամբ, սրանք ուզում են կոծկել։ Ու երբ մտածում եմ, թե Հայաստանի արտաքին քաղաքականությունը վերջին հաշվով այս մեկ տարվա ընթացքում, անցնող տարվա ընթացքում ինչպես կարելի է շատ հասկանալի ու հայկիրճ բնորոշել, հետևյալն է, որ ուղղակի երկու թուրքական պետականությունների իղձերի ու երազանքների իրականացման տարածք ենք դարձել, այդ տարածքի վրա ինչ-որ նշանակված թուրքի ստրուկներ փորձում են իրականացնել այդ երկու թուրքական պետականությունների, պետությունների դարերի երազանքները։
Եվ հիմա էլ ոգևորված ուզում են մեզ ներկայացնել, որ այլ հարաբերություններ ենք հաստատում, 3+3 ֆորմատով ենք ներգրավում, մեզ չգիտես մեկը այդ խմբակից հավաստիացնում է, որ որևէ հարց, որը նախկին այլ ֆորմատներով այլևս քննարկման առարկա չի կարող 3+3-ում ընդգրկվել, հետո լսում ես ուրիշ հուսապարկերի, տեսնում ես, որ իրար հակասող բաներ են ընդհանրապես ասում, ինչևէ, այստեղ խնդիրը անգամ 3+3 ու այնտեղ քննարկումը չի, խնդիրը այն է, որ 3+3-ի ժամանակ կլինի, 10+10-ի ժամանակ կլինի, 20+50-ի ժամանակ կլինի, այնտեղ յուրաքանչյուր ձևաչափով, յուրաքանչյուր հանդիպման ժամանակ եւ որտեղ որ կա Հայաստանի դրոշ ու դրա ետևում նստած է Նիկոլ Փաշինյան կոչվողը, այնտեղ Հայաստանը ներկայացուցիչ չունի, այնտեղ ուղղակի կա Հայաստանի դրոշը, ուրիշ ոչինչ, այնտեղ շահ չկա, Հայաստանի շահը պաշտպանող որևէ մի անձնավորություն գոյություն չունի, որովհետեւ այդ անձնավորությունը երբ որ գալիս է հայկական շահի ժամանակը, ինքը իրան, ինչպես ինքն է ասում, դնում է գժի տեղ, բայց այն ժամանակ, երբ որ իր իշխանությունը պահելու ժամանակն է գալիս, ինքը սթափվում է ու սկսում է նստում է առևտրի, որոշում է թե Հայաստանից ում ինչա պետք, մենակ թե իր իշխանությունը ինքը շարունակի պահել։ Այդ իշխանությունը պահելու մասով հունիսի 20-ի ընտրություններ, որոնք բացառապես այդ զավթած իշխանությունը պահելու խնդիր էին իր մեջ ենթադրում եւ այդ Նիկոլ Փաշինյանի օտարերկրյա տերերը շատ լավ պատվիրատուներ այս գործընթացի, շատ լավ հասկանում էին, որ այն հատվածը, որ ինքը իրականացրել է, բայց եթե հունիսի 20-ին դրա շարունակականությունը իրենք չապահովեն, այլևս իրենց հրամաններն այստեղ կատարողներ չեն լինի ու նույնիսկ մեր այն թաքուն մտքերը, որ նոյեմբերի 9-ից հետո սկսվել է մեր պետության ու պետականության վերականգնումը, վատթարագույնն արդեն անցյալում է, այն փշրանքները, որ սրանք մեզ թողել են, մենք կարող ենք վերականգնել, իրենք փաստորեն այդ Հայաստանի Հանրապետությունից ու Արցախի Հանրապետությունից մնացած փշրանքների հետ կապված էլ պլաններ ու ծրագրեր ունեին, որոնք պիտի հունիսի 20-ից հետո իրականացնեին։ Այ դրա համար էլ Նիկոլ Փաշինյանի օտարերկրյա տերերը, հասկանալով, որ բացառապես վախով, փողով, կրիմինալով, սպառնալիքներով է հնարավոր դրան շարունակել պահել վարչապետի աթոռին, աչք փակեցին այդ ամեն ինչի վրա, թույլ տալով, որպեսզի ինքը բոլոր միջոցները գործադրի այդ նպատակին հասնելու համար։ Վերջին հաշվով այս ամեն ինչը արձանագրել են հենց նույն սահմանադրական դատարաններ, որը այս ամեն ինչը արձանագրելով ուղղակի վերջում ասել է, դե գիտեք, ինչ ես այդքան ինքնավար ու անկախ մարմին չեմ, վերջի իմ կազմը բռնազավթեցին նրա համար, որ ես իրենց ուզածները անեմ, ես չեմ կարող հիմա օրինական ու իրավական օբյեկտիվ գործընթացներ արձանագրել ու դրանց արդյունքում որոշում կայացնել։ Այս համատեքստում անկեղծ ասած ավելորդ եմ համարում նույնիսկ իրավապահ կոչվածների մասին խոսել, որտեվ ես ուղղակի կասկածներ ունեմ արդեն, չեմ կարողանում հասկանալ, թե իրենք ում են ծառայում, վերջին հաշվով այնտեղ բոլոր համակարգերը շատ մեծ ուսումնասիրության, պարզաբանման հանգամանքների առաջ պիտի կանգնեն այն բանից հետո, երբ որ այս պետությունից, մեր իրականությունից վռնդվի այս երկրի դավադրությունների հեղինակը։ Խոսելով ազգային ժողովի հետ կապված նաև ներքին իրավիճակի մասով, նորություն չեմ ասելու, բայց Հանրապետական կուսակցությունը բազմիցս էր ասում, որ հունիսի 20-ը լինելու է ընդամենը հերթական փուլը ապահովելու համար շարունակականությունը Հայաստանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին կեղեքելու ու այդպես էլ փաստորեն ստացվեց, որտեղ Նիկոլ Փաշինյանը շարունակեց ստանալ հրահանգներ, բանավոր պայմանավորվածություններով զիջելով ամեն ինչ, բայց ես ուզում եմ վստահեցնել, որ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա Հանրապետական կուսակցությունը շարունակելու է պայքարել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքի համար, Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության վերականգնման, ինքնիշխանության եւ սուբյեկտայնության վերականգնման համար, անկախ նրանից, թե Նիկոլ Փաշինյանը գրավոր թե բանավոր ում եւ ինչ է խոստացել եւ ինչ է ստորագրել։ Այս հանգամանքներից բացի ունենք այն ինչ ունենք, ներքաղաքական իրավիճակ, իրականություն, որտեղ կա մի ազգային ժողով, որը
կարողացավ որտեղ Նիկոլ Փաշինյանը էլի կարողացավ ունենալ մեծամասնություն։ Իհարկե կան նաև փաստեր, որոնք չարձանագրել նշանակում է միակողմանի նայել այդ իրավիճակին ու իրականությանը։ Նիկոլ Փաշինյանը այդ վախի, սպառնալիքի ու ամեն ինչի գործադրմամբ այնքան էր տարված սեփական իշխանությունն ապահովելով, որ այլևս չի կարողացել, ինչպես նախկինում, իր հետ ազգային ժողով բերել կոֆե դնող, այդ կոֆե դնելու ընդմիջումներում Սիլվա Համբարձումյանը աշխատող եւ տարբեր մատնիչ գործառույթներ հարակից իրականացնող եւ իբր թե իրենց ընդդիմություն անվանող զանգվածին։ Դա արձանագրելը պետք եւ այն իրականությունը, որ հիմա տեսնում եք ազգային ժողովում, այդ ուսապարկերի պահեստապետի հրահանգով այդ ուսապարկերի փողոցային խուլիգանությունները, որոնք իրենք բերել են ազգային ժողով, վկայում է մի բանի մասին, որ իրենք իրականում չեն ստացել են ազգային ժողովը եւ ազգային ժողովում չեն ստացել են հարմարավետ մթնոլորտը, որն իրենց համար կար նախկինում կամ որ իրենք պատկերացնում են, որ այս ընտրություններով էլ պիտի լինի։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ ազգային ժողովում այդ մթնոլորտը միանգամից կթոթափվի, եթե օրինակ ներկայիս ընդդիմությունը որոշի, որ այլևս չի պայքարում Նիկոլ Փաշինյանի դեմ, իրենք միանգամից կհանդարտվեն, այլ ոչ մի խուլիգանություններ չեն անի, իսկ այդ խուլիգանությունները ընդհանրապես դրսևորումն են նրա, որ որևէ կերպ մեզ չեն կարողանում լռեցնել, իրենց անմակարդակ ելույթներով փորձել են չի ստացվել, անմակարդակ վարքագծով փորձել են չի ստացվել, ՊՊՑ-ով փորձել են չի ստացվել, իրավապահներով փորձել են չի ստացվել, հիմա հրահանգ են ստացել հենց ուսապարկերը իրենց փողոցային խուժանի պես պահելով, տեսնեն արդյոք մենք այդ ամեն ինչից կարողանալու ենք նեղվել, նեղսրտել եւ հետ կանգնել մեր սկզբունքներից ու պայքարից։ Իհարկե չի ստացվելու, բայց ազգային ժողովի այսօրվա իրականությունը, ինչ որ դուք տեսնում եք ուղիղ եթերից այն կողմ, վստահեցնում եմ, որ դրա արդյունքն է։ Եվ այդ նույն Նիկոլ Փաշինյանը, երբ ամեն անգամ լարված գալիս է ազգային ժողով, ունի երկու տարբերակ։ Կամ պիտի ընդդիմադիրների հարցերին չպատասխանի, չգիտեմ, չմոտենա ամբիոնին եւ այլն, որը ինքը շատ լավ հասկանում է, որ դա իր համար լինելու է պարզապես այդ իր ստեղծած հունիսի 20-ին ստեղծած չագուջով կերպարի վերջը, որ ինքը այդպես ամենակարողն է, ընտրված է, չգիտեմ ինչ, կամ ամեն անգամ գալիս է ազգային ժողովի ամբիոնի մոտ ու հերթական սուտն է ասում, շատ լավ գիտակցելով, որ այդ ստերը կուտակվում են, ունեն կուտակային էֆեկտ եւ վերջում իր համար ներկայացվելու են որպես մեղադրական եզրակացության հիմքում դրված ինքնախոստովանական ցույցմունքներ, որովհետեւ այս մարդիկ իրենց թերարժեքության բարդությունները որևիցե կերպ հաղթահարելու հնարավորություն ազգային ժողովում եւ ներկայիս ընդդիմության հետ նաեւ ազգային ժողովից դուրս չեն կարողանում հաղթահարել ու դա է նաեւ պատճառներից մեկը, որ Նիկոլ Փաշինյանը մինչ օրս, հունիսի 20-ից սկսած մինչ օրս իր համար ման է գալիս հարմար ընդդիմություն, պատրաստ է օրերով ինչ-որ թանկարժեք հյուրանոցներ վարձել, այդ թանկարժեք հյուրանոցներում նստել ինչ-որ անհասկանալի մարդկանց հետ, ում ինքը կանվանի ընդդիմություն, որ գոնե իրենցով պայմանավորի իր գոյությունը եւ իրենցով արդարացնի իր գոյությունը։ Հաջորդ տարբերակն էլ մշտապես արկա հարյուրավոր ախրանիկներն են, որոնք արդեն այս մարդկանց երևում է չեն կարողանում ապահովության ու պաշտպանվածության եւ սեփական անձը կարևորելու գիտակցում տալ եւ դրա համար էլ այս մարդիկ օրինակ արդեն ազգային ժողովի նախագահի աթոռին նստած մեկը որոշում է, որ երբ որ ինքը ազգային ժողովի միջանցքով անցնում է, բոլոր աշխատողները, օպերատորները պետքա գլխի վրա ներողություն բառից համար ստոյկատան, պատվի առնեն իրան, չգիտես ինչի, որ ինքը տենց իր թերարժեքության բոլոր տեսակի բարդությունները հաղթահարված համարի ու բնական է, որ այս մարդիկ այս նույնիսկ այս միջոցներով իրենց թերարժեքության բարդությունները չեն կարողանալու հաղթահարել, բայց ուզում եմ ցույց տալ, թե մենք ուր ենք հասել, որ Ալենը ընդհանրապես կարող է որոշել ազգային ժողովի միջանցքներից հավաքել աթոռներ։ Այսա երևի իրանց ընդհանրապես քաղաքական կապիտալի ու գոյության շատ վառ ապացույցն է ու ակնհայտ է, որ այդ թիմում շատ հստակ գործունեության մեխանիզմ կա, ով ում վրա ինչ կարողանում է, որպես լավություն ծախում է ու դրա դիմաց ուզում է ստանալ որոշակի օգուտներ իրենց համար։ Այդ նույն մեխանիզմը իմիջիալոց գործում է Նիկոլի ու իր օտարերկրյա տերերի հետ կապված։
Այսինքն Նիկոլ իր օտարերկրատերերին ծախում է Հայաստանը դրա դիմաց ունենալով պահանջներ ու ստանալով իշխանություն, ալեններն էլ Նիկոլի իրենց Նիկոլի վրա ծախում են ամեն իրենց արած արտահայտությունը կամ ստացած SMS-ի տեքստը ավելի խրոխտ կարդալու համար, այդ լավություններն ու խրախուսումները շատ տարբեր ձևերով կարող են արտահայտվել, մեկ ուզում է բոլոր տենդերներից տեղյակ լինի, մեկ ուզում է այդ բուքմեյքերական ընկերությունների չակերտավոր խրախուսումներից տեղյակ լինի, երրորդը թանկարժեք մեքենա է ուզում, վերանորոգված դաչա է ուզում կառավարական, շատ տարբեր, այսինքն Նիկոլն էլ ունի իր ոսկե ձկնիկներին, ալեններն էլ ուսապարկերը ունեն իրանց ոսկե ձկնիկին իդեմս Նիկոլի, բայց ուզում եմ չմոռանանք, որ այդ ոսկե ձկնիկի պատմության մեջ նաև կոտրած տաշտակի փուլն էլ կար, որը սրանց համար բնականաբար անխուսափելի է լինելու։ Այս ներքաղաքական եւ արտաքին քաղաքական իրողությունները Հայաստանի շուրջ տեղի ունեցող բնականաբար բերել են մեզ համար վնասներ եւ այդ վնասները որքան էլ որ մենք չցանկանանք արձանագրել, որքան էլ որ փորձենք ինքնապաշտպանական ինչ-որ առումներով դրանք անուշադրության մատնել, դրանք են կազմում այն իրականությունը, որում մենք ապրում ենք ու որը մեզ հետ տանելու ենք նաև հաջորդ տարի առանց որևէ բացառության։ Իհարկե, այս ամեն ինչ այս արձանագրումները ես արեցի հնարավորինս հակիրճ ներկայացնելու համար այն իրականությունը, որը կա, որպեսզի մենք ուղղակիորեն չհաշտվենք սրանց հետ, իսկ չհաշտվելու առաջին պայմանը մոռացության չմատնելն է դրանք, իսկ չհաշտվելուն հաջորդում է պայքարը ուղղելու այս դառը իրականությունը, ցավով լի իրականությունը, կորուստներով լի իրականությունը, որը ամենևին պատահական ինչ-որ իրադարձությունների շղթա չէ, ինչպես մեզ փորձում են համոզել, այլ կոնկրետ անձանց կողմից կատարված գործողություններ, դիտավորություն, դավաճանություն, որոնք ուղղակի պիտի փաստվեն ու դրանց դեմ պիտի պայքարը բոլոր ուղղություններով շարունակական լինի։ Իհարկե ես չեմ կարող չավարտել մեր ամփոփումը հույսով, որովհետև պայքարի համար իմ կարծիքով ամենակարևոր բաղադրիչներից մեկը դա հույսն է։ Հույսը ինձ համար այս տարեմուտին տեղի ունեցած Հանրապետական կուսակցության համագումարն էր, համագումար, որը լի էր քաղաքական մտքով, խոսքով, քաղաքական կոմպոնենտներով, որոնք քաղաքական պայքար ծավալելու համար էին, քաղաքական պայքարի ուղին նշագծելու համար էին եւ ինչքան էլ որ սրանք փորձել են քաղաքական միտքը սպանել Հայաստանում, այնուամենայնիվ Հանրապետական կուսակցության համագումարը հենց դրա մասին է, որ իրենք այդ գործում չեն հաջողել։ Հանրապետական կուսակցության համագումարի եւ բանաձևը եւ Հանրապետական կուսակցության ղեկավարի Հայաստանի Հանրապետության երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի ելույթը ամբողջությամբ դրա մասին էր, անկեղծ խոսք մեր արվածի մասին, մեր հաջողությունների մասին, մեր սխալների մասին, բայց դրանք օբյեկտիվության քողի ներքո, այլ ոչ թե ինչ-որ անձանց մեզ վերագրվելիք սխալների հաշվում եւ եւս մեկ անգամ փաստվեց, որ Հանրապետական կուսակցության քաղաքական կշիռը այնպիսին է, որ ցանկացած քաղաքական օրակարգ ներառում է նաև առնվազն Հանրապետական կուսակցության հետ հաշվի նստելու հանգամանքը։ Իսկ Հանրապետական կուսակցության ղեկավարի շուրթերից էլ եւս մեկ անգամ փաստվեց, որ նպատակը Հայաստանի ինքնիշխանությունն է եւ ոչ թե ինչ-որ իշխանական աթոռները, հետեւաբար մեր ամբիցիան այստեղ իշխանության ամբիցիան զրո է, իսկ ինքնիշխանության, որպես Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության համար տարվող պայքարում մենք նահանջելու ուղղակի տեղ ու հնարավորություն չունենք։ Ես շատ լավ հասկանում եմ, որ ռացիոնալ քննարկումները, եզրակացությունները, որոնք իմ կարծիքով փորձեցի համապարփակ ամփոփել, շատ կարևոր նշանակություն ունեն, բայց իհարկե նոր տարվան ընթառաջ նաև չեն կարող չլինել երազանքներ, որոնց հասնելու համար իհարկե պետք է անել որոշակի գործողություններ, բայց ես այդ երազանքը նաև ուզում եմ բարձրաձայնել եւ որքան շատ մարդ մեզնից այդ երազանքը բարձրաձայնի, որքան միասնական լինի այդ երազանքը, դրա իրականացումը
շատ ավելի հավանական ու իրատեսական կլինի։ Իմ երազանքն է տեսնել նախկին Հայաստանի ու Արցախի հզորությունը, անվտանգությունը, սուբյեկտայնությունը, ինքնիշխանությունը եւ միասնականությունը, որից մեզ կոնկրետ Հայաստանը զավթած խմբակը դրանից զրկել է։ Բայց ես նաեւ շատ լավ հասկանում եմ, որ թեկուզ այս երազանքը մենք դարձնենք միասնական, դրա իրականացմանը խոչընդոտում են կոնկրետ արհեստական գործոններ, որոնք մտցվել են մեր իրականություն։ Եվ այդ արհեստական գործոնը չարիք է մեր պետականության գլխին, որը հնարավորություն չի տալիս մեզ ուղղակի մնացած փշրանքներից վերականգնել մեր երբեմնի ազատ ու անկախ Հայաստանն ու Արցախը։ Այդ չարիքը Նիկոլն է, իր դավադրություններով, իր միտումնավոր Հայաստանը անտեսելով եւ Սուրբ Ծննդին ընդառաջ հույս եմ ուզում հայտնել, որ Աստված մեզ այդ արհեստական ներմուծված չարիքից մեր պետականություն ուղղակի կազատի, հնարավորություն տալով, որպեսզի մեր գործողությունների միասնականությամբ ապացուցենք մեր միասնական երազանքը ունենալու ազատ, անկախ, անվտանգ Հայաստան ու Արցախ։ Ես շնորհակալ եմ ինձ ժամանակ տրամադրելու համար, ցտեսություն։